Բարև ձեզ, Ֆակտեր TV-ի հյուրը Ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանն է։ Ողջույն, պարոն Առաքելյան։ Ձեր կուսակցությունը արդեն կողմնորոշվել է խորհրդարանական ընտրությունների ուղղությամբ, մասնակցելու եք, չեք մասնակցելու, ինչ ձևաչափով, միայնակ թե դաշինքային բանակցություններ կան։ Ընդհանրապես ընտրությունները Ապրելու երկիր կուսակցության համար քաղաքական գործունեության բնական եւ խորհրդարանական ընտրություններն էլ առավել եւս կարեւորագույն կետ է, քանի որ կուսակցության ստեղծման պահից մենք գնացել էինք հենց ընտրություններով իշխանափոխության ճանապարհով, թիմ ընտրություններում մեծ մասնակցություն, հաղթանակներ, անհաջողություններ, այսինքն այդ փորձը մեր համար շատ կարևոր է ու մենք համարում ենք ժողովրդավարության տեսանկյունից ընտրություններով իշխանափոխությունը լավագույն ձևը, որովհետև Հայաստանում երբեք ընտրություններով իշխանություն չի փոխվում։ Թեև մեծ թերավացություն կա ինձ մի մասի մոտ, որ դա անհնար է։ Ինչու եք դուք մտածում, որ հնարավոր է։ Իհարկե, որ ասել տենց շատ հեշտ է, չի կարելի պնդել, բայց այն որ ասել այլ ընտրանքը որն է, այլ ընտրանք գոնե այս պահին այլևս չկա, որովհետև նախ ցանկացած պարագայում ինչ ձևաչափել ընտրես իշխանափոխության, ի վերջո գալու ես հանգես ընտրությունների, առանց ընտրությունների ձևավորել իշխանություն մեզ համար գոնե անընդունելի է եւ հակաիրավական է, այսինքն որևէ այլ մեխանիզմ իշխանություն ձևավորելու չկա, նույնիսկ եթե հեղափոխություն է լինում, պայքար է լինում, վերջում պետք է գաս ընտրությունների։ Հիմա ընտրությունների նկատմամբ կա թերահավատություն, ոչ միայն հիմա Հայաստանում այս 30 տարվա ընթացքում շատ լավ ենք տեսել ընտրություններով ինչ է տեղի ունեցել, կեղծիքներ, բռնաճնշումներ եւ այլն։ Այս իշխանության օրոք էլ թիմ ընտրությունների մակարդակով ինքներս մենք էլ ենք ականատես եղել, բայց դրա կողքին մենք ականատես ենք եղել ընտրություններ, որտեղ մենք պայքարել ենք, մեզ մարդիկ ընտրել են, այդ ձայներին տեր ենք կանգնել, ստացել ենք իշխանություն։ Հիմա ասել, որ անհնար է, անհնար չէ, պետք է աշխատել առաջին հերթին հասարակության հետ, որովհետև ստանալ ժողովրդի քվեն ու ունենալ մեխանիզմներ, ունենալ թիմ այդ ընտրություններում պահել ձայները եւ օրենքի շրջանակներում հասնել իշխանության։ Հիմա դա բարդ է, բայց ընդդիմության համար էլ պետք է հասկանանք, որ եթե դու չունես այդ ռեսուրսները ընտրությունների մասնակցելու, իհարկե բարդ է։ Գնայք, իսկ ձեր խաղադրույքը ինչի վրա է լինելու խորհրդանական ընտրությունների հետ կապված։ Գիտեք ինչ եմ ասում, որովհետև կան անց կուսակցություններ, այդ անձը չլինի այդ կուսակցությունում, կուսակցությունը չի լինի, բացի մամուլի խոսնակը, որը երևի ազդարարի այդ կուսակցության ավարտի մասին, հա։ Կամ այս մամուլի խոսնակը լինի կուսակցության ղեկավարը։ Միգուցե, հա։ Նկատի ունեմ, որ շատ հաճախ անձերի շուրջ է կառուցված ձեր կուսակցությունը, ակնհայտ է, որ Ռուբեն Վարդանյանի աջակցությունը ուներ, ով այսօր Բաքվի բանտում գերեվարության մեջ է, սա արդյոք հարված չի եղել ձեր կուսակցությանը եւ հարված այն աստիճանի, որ դուք գործոն չլինեք 26-ի ընտրություններում։ Իհարկե Ռուբեն Վարդանյանի դերը ոչ միայն կուսակցությունում, այլ նաև Հայաստանում բավականին կարևոր է, իր գործունեությունը, իր նվիրումը եւ հույս ունեմ, որ օր առաջ Ռուբեն Վարդանյանը եւ մեր մյուս հայրենակիցները կվերադառնան հայրենիք եւ յուրաքանչյուրը իր պատասխանության չափով կշարունակի իր ծառայությունը Հայաստանին։ Ռուբեն Վարդանյանի այս պահին մեր կողքին չլինելը իհարկե անդրադարձել է նաև մեր թիմի վրա, բայց մյուս կողմից նաև հենց Ռուբեն Վարդանյանի այն պատգամները, այն գաղափարները, այն արժեքները, որ մեր թիմում կա, դրանք ուժեղացնելու եւ այն ճանապարհը, որը այս պահին Ռուբենը Հայաստանում հնարավորություն չունի շարունակելու, չշարունակելու ոչ թե պատճառ, այլ այդ մեր համար շատ կարևոր առաքելություն է, որ Ռուբենը թեկուզ հեռվից իր մտքում իմանա, որ այն գաղափարները, որ կա, դրանք մաքսիմում հնարավորությունների շրջանակներում մենք անում ենք, որ արդեն 2 տարուց ավել է պարոն Վարդանյանը Հայաստանում չէ, բայց մենք դրանից հետո էլ թիմ ընտրությունների ենք մասնակցել, հաջողություններ էլ ենք ունեցել եւ հիմա էլ ակտիվ քաղաքական գործընթացների մեջ ենք, բայց ընդհանուր առմամբ, նաև առաջին հերթին հենց Ռուբեն Վարդանյանը երբեք Հայաստանի փրկությունը ամենևին մեկ անձով չէր պայմանավորվում, ինչը նաև մենք։ Մեզ համար ընդհանրապես անընդունելի է ոչ միայն այդ մարդ կուսակցությունների կամ ինչ որ անձերից հերոսներ եւ հակահերոսներ սարքելը, որովհետեւ եթե կա ժողովրդի մոտ, մեծ մասի մոտ տենց խնդիր, բայց որ դա նաև քաղաքական դաշտում է արդեն նորմալ, չէ, երբ ինչ որ անձ գալիս է, որ հիմա ես կգամ, ես կփրկեմ, ես սա կանեմ, ես կա կանեմ։ Շատ ծայրահեղական պոպուլիստական գաղափարներ։ Գիտեք ինչ, որովհետեւ մենք մեր պատկերացումներով այն մարտահրավերները, որ Հայաստանում կան, որոնք ոչ միայն հիմա, միշտ էլ եղել է, այնպես չի հիմա նախկինում տենց լավ վիճակում ենք եղել։ Մեկ անձի վրա հույս դնել, հետո այդ մեկ անձի հնարավոր սխալների ռիսկով դու գնաս երկիր կառավարելու, այդ մեկ անձը վայ կարող է սխալվի, այդ լոտո չի էլի, որ այս անգամ լավ ղեկավար ընտրենք, կամ այդ ղեկավարը հանկարծ չսխալվի, չի կարող մեկ անձի սխալները, իսկ ցանկացած ղեկավար կարող է սխալներ գործել, լինել ճակատագրական պետության համար։ Եկեք մենք մի քիչ հետևաբար մենք նայենք, քիչ անց ուշ գնանք, եկեք բայց այստեղ ընդհատենք, հիշեք խոսքը ձեր մասնակցության ձևաչափը։ Մեր մասնակցության ձևաչափը, մենք միանշանակ մասնակցելու ենք խորհրդարանական ընտրությունների։ Այս պահին կան քննարկումներ այլ քաղաքական ուժերի հետ։ Այս զերծ կմնամ, քանի որ չկա վերջնական պայմանավորություն ու նաև իրենց կողմից էլ չկա։ Խոսակցություններ կան մեր ձևով շարժման։ Չէ, նման քննարկում չկա իրենց հետ, այսինքն այս պահին մենք քննարկում ենք համագործակցություն, ստեղ շատ կարևոր է ոչ թե միայն մեխանիկական համագործակցություն, արժեքային, ծրագրային, որովհետև ընտրությունների շուրջ 5 ամսվա պայմանավորվածություն, այս հարցը ոնց լուծես, ոնց գնաս քարոզարշավի կազմակերպչական, տեխնիկական, դա լրիվ ուրիշ բան է, այդտեղ դու կարող ես գաս ընդհանուր հայտարարի, բայց 5 տարի դու այդ մարդկանց հետ կարողանալու ես աշխատել, իշխանության մաս կազմել։ Հետևաբար այդ մեր համար միշտ կամ այո, այդ մտավախություններ ունենալուց, այդ մտավախություններ ունենալուց մենք անում ենք մաքսիմում, որ բոլոր այն հարցերը, բոլոր այն մտահոգությունները, որոնք սովորաբար դառնում են այդ դաշինքների ոչ արդյունավետ աշխատանքի պատճառ, այս բայց հարթենք, այսինքն կան քաղաքական ուժեր, որոնք ամենայն հարգանքով ընդդիմադիր դաշտում գործունեություն են ծավալում, բայց մենք ունենք այդ մարդկանց հետ գաղափարական ծրագրային տարաձայնություններ, ուղղակի գնալ, որ մեխանիկական, որ լավ, եկեք, այստեղ մի հատ այլ կարծիք է կա, չէ, որ այս վերջերս ինչ որ ակտիվ շրջանա, որ ընդդիմությունը մեկ միասնական, այդ նախ միֆ է, ժողովրդին այդ միֆով կերակրում են, հետո էլ հիասթափեցնում են, որ չի միավորվում, ոնց կարելի է ընդդիմության միասնական ճակատ գնալ, այս Այսինքն դաշտը սև սպիտակի բաժանել կամ մեր համար չէ, մեր համար ընդունելի չի, որովհետև այդ ընդդիմության մեջ այնքան հակասություններ, որով նորմալ է։ Իսկ մենք ինչ ենք ասում, եկեք գնանք 3-4 խոշոր ընդդիմադիր բլոկներով, դրանով դու նաև ընտրողին ես հնարավորություն տալիս։ Ով ասե, եթե մարդը Նիկոլ Փաշինյանի չի ընտրում, անպայման գալու է այդ ընդդիմադրին ընտրի, երբ որ այսօր ընդդիմադիր դաշտում, մասնավորապես խորհրդարանական ընդդիմության մոտ կա բավականին բարձր հակառեյտինգ, ու երբ որ քեզ ընտրում է, բայց դու գնում ես դաշինք ես անում մի ուժի հետ, որին այդ մարդը չի ընտրում, սովորաբար չի ընտրում, ասում է, ես քեզ կընտրի, բայց որ դու սրա հետ ես, քեզ չեմ ընտրում։ Հետևաբար այդ էլ է լուրջ խնդիր, նաև մարտավարական առումով։ Իսկ մենք ինչ ենք պատկերացնում, որ ընտրությունը դուք որ դաշինքում եք զգուշանում չհայտնվել, որ խմբավորումները։ Դե մենք բացառում ենք համագործակցություն խորհրդարանական ընդդիմության ուժերի հետ, դա մասին միշտ հայտարարել ենք։ Կնեք նախընտրական թե հետընտրական համագործակցություն, ասենք կոալիցիա կկազմեք կոնսենսուս մինուս 1 սկզբունքով Փաշինյանը հեռացնալ։ Ենթադրեք դուք եք անցել ու եւս երկու Չէ, մենք նախկինական ուժ, մենք այս պահին քննարկում ենք ու բացառապես, քանի որ այդ նախկինական ուժերը չնայած չեմ տեսնում, որ տենց մեծ պոտենցիալ ունեն, բայց եթե հայտնվում են խորհրդարանում, մեր միակ քննարկվող տարբերակը, որ այլ ուժեր կարող են գալ ընտրել մեզ երկիրը կառավարման մասով։ Դուք թեկնածու կներկայացնեք։ Այո, իսկ եթե հիմա այդ մարդիկ խորհրդարանում կլինեն ու խորհրդարանի շրջանակներում որոշակի լծակներ կունենան, հիմա եթե ժողովուրդը ընտրել է իրանց որպես խմբակցություն, դրա հետ պետք է առնչվես։ Այսինքն ամենաշատ ձայն հավաքած ընդդիմադիր ուժի թեկնածուին կընտրեք վարչապետի։ Չէ, չէ, նման քննարկում չկա, ամենաշատ ձայն հավաքած թեկնածուին վարչապետ ընտրելու թեզը տենց որևիցե տենց որ տրամաբանություն չունի, որովհետև օրենսդրությունն ասում է գնա 50 պլյուս հավաքի դարձի վարչապետ։ Եթե չես հավաքել, էլ դրանից հետո տենց առաջի ով ամենաշատ ձայնը հավաքել, տենց մոտեցումներ չկա ու Ի դեպ, պարոն Առաքելյան, հուսամ քաղաքական ուժերը գիտեն, որ եթե երկու ուժ դաշինք է կազմում, 8% պետք է հավաքեն։ Այո, գիտեմ։ 3 եւ ավելի արդեն 4 եւ ավելի։ 4 եւ ավելի 10, չէ՞։ 10%, այո։ Դա բարդացնում է, ինձ թվում է։ Հա, մենք քանի որ ունենք նաև ընտրությունների մասնակցության շատ մեծ փորձ, բնական է, շատ լավ տիրապետում ենք ընտրական օրենսգրքին։ Հա, շատ կարևոր բան ասացիք, որ ոչ միայն այդ մասով, ամենայն հարգանքով այսօր քաղաքական դաշտում ընդդիմության մեջ կան քաղաքական ուժեր, ամենաազնիվ մղումներով առավել եւս իշխանափոխության մասով, բայց եթե այդ ուժերը տեսնում ենք, որ տարբեր օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներով այս ընտրությունների նախաշեմին ունեն մեծ ռիսկեր շեմը հաղթահարելու, շատ կարևոր է, որ առաջին հերթին այդ ուժերը գնան համագործակցության, այսինքն որ ընտրողի ձայնը չփոշիանա եւ յուրաքանչյուր ընտրող ունենա իր ներկայացվածությունը խորհրդարանական ուժերի համատեքստում, եւ հետեւաբար մենք նաեւ անում ենք առավելագույնը, որ նաեւ այդ փոքր ուժերին փորձենք ներգրավել, որովհետեւ ամեն դեպքում այդ մարդիկ քաղաքական ճանապարհ են անցնում թեկուզ սահմանափակ ռեսուրսներով, բայց առանձին մասնակցությունը բերելու է ձայների փոշիացման ու քաղաքական ազդեցության բացակայության, եւ եթե այդ փոքր ուժերն էլ, անհատներն էլ, անկախ իրենց չափից, բանից, եթե գաղափարական ու արժեքային ընդհանրություններ կան, մենք այդ ուժերի հետ էլ ենք քննարկում։ Մի խոսքով չեք բացահայտում ովքեր են։ Միգուցե Հայ ազգային կոնգրես, Հայկ Մարության, հա։ Լեմ ասում, տարբեր ուժերի հետ կան քննարկումներ, ասացի, բացառում ենք խորհրդարանական նախկին իշխանությունների հետ քննարկում, մնացած ուժերի հետ պարբերաբար կան քննարկումներ, որովհետեւ անգամ եթե որոշ ուժերի հետ քննարկումների արդյունքում այդ հնարավոր դաշինքում որոշ մասը կներգրավի, կգնանք ուրիշների հետ, մի մաս չէ։ Դրանից բացի համագործակցելու մեծ տիրույթ կա, հա, ընտրությունների վերահսկման մեխանիզմներ, քարոզարշավի ժամանակ, չնայած հա ասում ենք իրար չքննադատելու, հա, ինչ որ գոնե պայմանավորվածություն եւ այլն եւ այլն։ Հետեւաբար այս քննարկումները, բա եթե նույնիսկ դաշինքային տարբերակում շատ ուժերը չեն ներգրավվի, ամեն դեպքում համագործակցությունը կարծում եմ վնաս չէ։ Տեսեք, չափազանցված է Ռոբերտ Քոչարյանի դեմ, հատկապես նրա դեմ այն մեղադրանքը, որ եթե դուք մասնակցում եք, իսկ նա ասել է հավանաբար կմասնակցեմ իր դեմքով, հավանաբար բառը շեշտելով, մեծացնում եք Փաշինյանի ընտրվելու շանսերը։ Սերժ Սարգսյանը, ոնց հասկանում ենք, այդքան մեծ խանդավառությամբ չի վերաբերում վարչապետի թեկնածու լինելուն, բայց ՀՀԿ-ն պարզ է կմասնակցի, թեև ասում են դեռ չունենք այսպես վերջնական որոշում։ Ոնց է էլի այդ կորը գործում, ասենք նախկինները ոնց են բարձրացնում Փաշինյանի ռեյտինգը, թե դա միֆ է, դա մի քիչ որ հետ գնանք, չէ՞, այսինքն նույն 18 թվականի իրադարձությունները կախված էին նախկին իշխանությունների նկատմամբ հասարակության բավականին մեծ դժգոհությունից։ Այսինքն կար կուտակված տարիներով արդարության, սոցիալական, տնտեսական, կոռուպցիա եւ այլն։ Այդ դժգոհությունը բերեց 18 թվի իրադարձություններով հանգուցալուծման, դրանից առաջ տարբեր դրսևորումներ, առավելևս հետընտրական։ Հիմա այդ դժգոհությունների թիրախ որպես այդպիսին Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն, այո, դա կարծում եմ որևէ մեկը չի հերքում, որ այդ 20 տարվա իշխանության նկատմամբ հավաքական կար մեծ դժգոհություն առնվազն։ Հիմա դրանից հետո նույն եկանք հասանք 21 թվականի, հա, այսինքն 21 թվականի ընտրություններում հասարակության մեծ մասի մոտ բնական անհանգստություն կար Ռոբերտ Քոչարյանի ընտրության մասով, վերադառնալու մասով, որը, այո, կարևորագույն գործոն էր Նիկոլ Փաշինյանի վերընտրման 21 թվականին։ Հիմա արդյոք կան մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան այլընտրանքի մեջ ընտրում են Նիկոլ Փաշինյան, որ Ռոբերտ Քոչարյանը չգա, իհարկե կան, այսինքն այդ հակաընտրությունը, որը շատ հաճախ, ընդ որում մեր ընտրություններում շատ է եղել, չէ, ընտրենք նույն մարդիկ ընտրում էին ինչ-որ մեկին, որ Ռոբերտ Քոչարյանը չլինի, ընտրում էին մեկին, այսինքն հակառակ Ռաֆի Հովհաննիսյանը հա, կես միլիոն ձայն էր հավաքել 13 թվին։ Նենց չի որ նույն Միացյալ Նահանգներում չկա, չէ, այսինքն նենց չի որ այդ հակառակ ընտրությունը, ընտրողների այդ նեգատիվ ընտրություն հասկացությունը միշտ կա ու միշտ լինելու է, հիմա էլ կա։ Այսինքն մարդիկ ասում են, չէ, ում ուզում ա լինի ընտրենք, Նիկոլ Փաշինյանը չլինի։ Հիմա այդտեղ 21 թվականին Ռոբերտ Քոչարյանը ուներ հակառակ էֆեկտ։ Ինչ որ մարդիկ ասում են մեկա գնանք Քոչարյանին ընտրենք, Նիկոլը չլինի, բայց հակառակն էլ էին ասում։ Հիմա արդյոք Ռոբերտ Քոչարյանը ունի քաղաքական այն մեծ ազդեցությունը եւ դրական եւ բացասական իմաստով ինչ որ 21 թվականին, բնական է չէ, առավել եւս իրեն թվում է, բայց ամենաշատ ձայներն ինքը ունի, ես ոնց հասկացա իր վերջին ասուլիսից, ընդդիմադիր դաշտում նկատի ունեմ։ Գիտեք ինչ, այդ սոցիոլոգիական հարցումներին ոչ թե ասում չենք հավատում, այլ իրանց կոնտեքստը, պահը, հարցադրումները շատ հաճախ իրական, որովհետեւ որ զանգում են քեզ ինչ որ հարց են տալիս, դա այլ բան է, բայց որ դու գնում ես ընտրության ու դու կատարում ես որ դες պարտականություն, իսկ հեռախոսով ուղղակի բան ես ասում, դա բոլորովին այլ բան է։ Եվ Թրամփի ֆենոմենը հենց դա էր, ինքը հենց ինքն էր ասում, ասում էր իմ կողմնակիցները շատ է հարցումներն ասել են չեմ էլ մասնակցել կամ չեմ ասել։ Հետևաբար նախ դեռ նոր սկսում է ինչ որ այդ քարոզչական, այդ նախորդ տարի դեռևս շատ ուժեր չէին ակտիվանում։ Հիմա արդյոք Ռոբերտ Քոչարյանի մասնակցությունը այտենց վճռորոշ դեր է լինելու Նիկոլ Փաշինյանի ընտրության մեջ, ես վստահ եմ, որ չէ։ Հիմա իր որոշումն է մասնակցում է թե չէ։ Հիմա այտենց մենք չունենք դրական վերաբերմունք իր մասնակցության եւ իր քաղաքական գործունեության մասով, բնական է, բայց ես չեմ ուզում Ռոբերտ Քոչարյանի մասնակցությունը համարել 26 թվականի ընտրությունների կարևորագույն իրադարձում։ Քաղաքական դաշտում բազմաթիվ ուժեր կան, առավել ընդդիմադիր դաշտում, եւ ես վստահ եմ, որ ընդդիմադիր մի քանի ուժեր շատ ավելի մեծ պոտենցիալ ունեն իշխանություն ձևավորելու, քան 21 թվականի մասնակից ուժերը, որտեղ մի հատ կարևոր բան կա։ Ռոբերտ Քոչարյանից ու Սերժ Սարգսյանից դժգոհությունը ոչ միայն վերջին այդ իրենց գործունեության 20 տարում եղել։ Այդ մարդիկ 21 թվականին մասնակցել են ընտրությունների նպատակ ունենալով Նիկոլ Փաշինյանի հեռացումը, որպես այսինքն ասել են մեզ ձայն տվեք, Նիկոլ Փաշինյանը հեռացնում ենք։ Մարդ չեն հեռացրել, այդ 21 թվականին, լավ, ընդունենք քիչ ձայն են տվել, միայն իրենց մեղքը չի։ Բայց 21 թվականից մինչև այսօր 4 տարի այդ մարդիկ էլի խոստացել են Նիկոլ Փաշինյանի հեռացում, շարունակելով համարել գլխավոր օրակարգը։ Այսինքն խորհրդարանական ընդդիմությունը որպես ընդդիմության հռչակած նպատակներ եւ խոստումներ, այսինքն եւ որպես իշխանություն 20 տարի իրենց խոստումները չեն կատարել, հիմա էլ որպես ընդդիմություն չեն կատարել։ Հիմա ես չեմ կարծում ժողովուրդը 20 պլյուս 5 տարի խոստումները, գլխավոր քաղաքական խոստումները, այսինքն 20 տարի որպես երկրի կառավարում են տապալել, տեղի է ունեցել 18 թիվը, հիմա էլ 5 տարի է դառնում, որ որպես ընդդիմություն խոստացել էին Նիկոլ Փաշինյանին հեռացնել, ընդ որում մեր պատմության ամենախայտառակ ժամանակահատվածում, Արցախի կորուստի ժամանակ, երբ որ դու այդ ինչքան անբաշար ընդդիմություն պիտի լինես, որ իշխանությունը մարսի Արցախի կորուստը։ Նկատի ունեք տապալել են նաև Փաշինյանի հեռացման։ Այո, եւ ասում եմ, այնքան անբաշար լինես, որ Փաշինյանը կարողանա պատերազմ պարտվի, Արցախ հանձնի 23 թվականին ու շարունակի մնալ իշխանություն այս ընդդիմության օրոք, ժողովուրդը հաջորդ շանսը չի տալու։ Ես կլսեմ հիմա նրանց ասպես հակաքննադատությունը, «Է դուք հեռացնեք, պարոն Առաքելյան, մենք անտաղանդ էինք»։ Մենք չենք խանգարել, մենք մեր ռեսուրսների չափով իրականացրել ենք մեր պատկերացումները, առավել ևս երբ որ մենք ասում էինք իշխանությունը պետք է հեռանա ընտրություններով ու հասարակության մոտ փողոցային պայքարով, խորհրդարանական ընդդիմության միջոցով իշխանության հեռացման պոտենցիալ չկա, մեզ թերահավատորեն կամ քննադատաբար էին մոտենում, հետևաբար մենք չէինք տեսնում, որ այն խորհրդարանական, առավել ևս այդ խորհրդարանական ընդդիմությունը գնում էր իմպիչմենտի գործիքակազմով, որը մոտավորապես ասում էր մենք ենք գալու իշխանության, այսինքն այդտեղ ժողովուրդն է դերակատար, ժողովրդին ասում էր եկեք, անենց արեք, մենք գանք իշխանության, ոչ թե դուք որոշեք ով է իշխանություն, իսկ ժողովուրդը մի հստակ բան կա, այսուհետև նաև ինչի համար եմ ասում, 26 թվականի ընտրություններով իշխանափոխությունը պետքա դառնա վերջապես առաջին նախադեպը Հայաստանում ընտրություններով իշխանափոխության։ Հայաստանում երբեք ընտրություններով իշխանություն չի փոխվել։ Ու սա երբ որ դառնա նախադեպ, ժողովրդավարության համար սկզբունքային անկյունաքարային է դառնալու, որ այսուհետ Հայաստանում իշխանությունը պետք է փոխվի բացառապես ընտրություններով։ Ես անկեղծ ասեմ, դուք ինձ քիչ պատահած ընդդիմադիր գործիչներից եք, որ այսպես շատ շեշտը դնում է ժողովրդի գործոնի վրա։ Ես ավելի շատ լսել եմ քաղաքական ուժերը կմիավորվեն, ասենք մի 30 քաղաքական ուժ կմիավորվի եւ կլինի իշխանափոխություն, կամ փողոցային պայքարով քաղաքը կպարալիզացնենք եւ կլինի իշխանափոխություն։ Այդ դրա համար էլ չի լինում, երբ որ դու ժողովրդին արհամարհում ես, ժողովրդի դերը թերագնահատում ես ու ասում ես դե մենք կորոշենք ով է վարչապետ, մենք կորոշենք երբ են գալու իշխանության, ոնց են գալու, դրա համար էլ չես գալի։ Այսինքն ժողովուրդը սովորել է գործոն լինել եւ չես կարող շրջանցել։ Այո, ոչ թե սովորել է, այդպես է պետք է լինի։ Էլ եմ ասում, մեր պետության Չէ, դուք ասացիք, որ թիմերում տարբեր տեղերում։ Այո, մենք հաղթել ենք, ժողովուրդը եկել է ընտրության, հաղթել ենք։ Միտեղ, այո, տեղ ա եղել, որ պարտվել ենք։ Այո, մենք այդ համայնքում ընդունում ենք մեր պարտությունը։ Կամ ինչ որ տեղ այլ ուժ ա հաղթել։ Մենք համարում ենք, որ այդտեղ ժողովուրդը մեզ տվել ավելի քիչ վստահություն, քան մենք պատկերացնում ենք։ Ուրեմն վատ ենք աշխատել ժողովրդի հետ։ Հավաքական իմաստով կարող է մի քաղաքացի սխալվի, երկուսը սխալի քո գործունեության մասով, հա, ինչ որ մեկը քո մասին սխալ, կեղծ ինֆորմացիայի հիման վրա կարծիք հայտնի, բայց հավաքական իմաստով չի կարող ամբողջ ժողովուրդը հետո վերջում ասել դե ժողովուրդը մեզ չհասկացավ, դրա համար սենց եղավ։ Ժողովուրդը, հիմա բառեր չասեմ, շատ բառեր են, չէ, օգտագործում, հա։ Հա, ժողովուրդը տենց գնաց, ընտրեց այս իշխանության անխելքը, չէ։ Մենք ենք մեղավոր, եթե մենք որպես ընդդիմություն չենք կարողանում ժողովրդին մատուցել իրականությունը, ժողովրդին չենք կարողանում ցույց տալ այն խնդիրները, որ Հայաստանում կա, չենք կարողանում ներկայացնել այդ խնդիրների լուծումը ու ստանալ վստահություն, պետք չի թե ժողովրդին մեղադրել։ Ու քաղաքականությունը, ընտրությունները այդ ֆուտբոլ չի, որ գնաս դիմացինի հետ խաղաս, ժողովուրդը նստի նայի։ Այստեղ մենք պիտի, եթե խաղի տեսանկյունից ենք, մեր խաղը ժողովրդի հետ է, մեր խաղը իշխանության կամ քաղաքական դաշտի հետ չի, որ սենց նստենք իրար վրա գորգռանք, որը շատ հաճախ լինում է, ով բարձր գորգռում է, ինքն է պետքա դառնա չեմպիոն։ Տենց չի։ Մեր աշխատանքը, որը միշտ եղել է այս 4 տարի հիմա շարունակում, բացառապես ժողովրդի հետ է։ Եթե դու գնում ես ժողովրդի հետ աշխատում ես, ժողովուրդը գալիս է քեզ ընտրում է, ոչ մեկ չի կարող գալ քեզանից այդ իշխանությունը խլի։ Շատ լավ, պարոն Առաքելյան, չեք կարծում, հիմա իշխանության դաշտին անդրադառնանք, իրենք 21-ի համեմատ ավելի ուժեղ դիրքեր ունեն, 21-ին երբեմն ասում են փողոցում իշխանություն գցած էր, բայց եթե գցած լիներ, ինչ որ մի քաղաքական ուժ վաղուց վերցրած կլիներ, ուրեմն գցած չէր, այդպես թվում էր, շատ ներքին իրադրությունը անկայուն էր, Փաշինյանի լայվերը բունկերից շատերն են հիշում, իսկ դա վկայում էր այն մասին, որ կային օրեր, երբ որ պետական իշխանությունը չէր կարողանում հիմնական ֆունկցիաներ կատարել, հա, շատերը չէին հասկանում ինչ է տեղի ունենում, ցուցարարները գրավել են խորհրդարանի շենք, հետո կառավարության շենք, իհարկե դատական գործեր դրանք հետո դարձան եւ այլն, բայց շատ մեծ անորոշություն կար եւ այդ անորոշությունը պահպանվում էր մինչեւ 21-ի ընտրություններ, ԳШ-ն էր հրաժարական պահանջում, իրոք ցույցեր եւ այլն, էլի շատ իշխանության դիրքերը թույլ էին։ Հիմա մենք պարտված էինք, Արցախի ճակատագիրը հայտնի չէր։ Իհարկե 23-ին տեղի ունեցավ բռնի տեղահանություն եւ էթնիկ զտումը, որը ակնհայտորեն այս իշխանության օգտին չէ, շատ մեղմ, եթե ձևակերպենք, բայց արդյոք նրանց օգտին մի քանի գործոններ չեն կատարելու դեր եւ մեծացնելու վերընտրության շանսը, դա Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագրի նախաստորագրումն է եւ կան տեղեկություններ, որ հավանական է մի քանի ամսից նաեւ ստորագրում լինի, դա չգիտենք, այսպես վերջնական չպնդենք։ Իրապես մարդիկ ընդդիմադիր տարբեր ուժեր ծաղրում են, ասում են, հա, դե սահմանին չեն կրակում, բայց դա ինչ խաղաղություն է, Ալիևը սպառնում է, բայց մարդիկ ռեալություններն են գնահատում, երբ որ զինվոր են ուղարկում բանակ եւ նա չի զոհվում հակառակորդի գնդակից, դա ինչ որ խաղաղության կոմպոնենտ միգուցե ընկալում են, հա։ Թուրքիայի հետ սահմանի բացման հավանականություն կա փետրվարի սկզբին կամ մոտ շրջանում, բայց երրորդ անձանց եւ այլ երկրներ, այսինքն այս իշխանությունը կարող է ցույց տալ արդյունքներ եւ ասել, տեսեք, իմ քաղաքականությունը, այո, դաժան էր, այո, աղետալի է նաեւ եղել, բայց մենք ծնկում ենք, ներողություն ենք հայցում, սրանից հետո լավ է լինելու։ Տեսեք, 21 թվականի ընտրությունների իշխանության դիրքավորումը ու հիմա մի քանի պատճառներով համեմատելի չի։ Նախ 21 թվականի ընտրությունները բավականին գեր էմոցիոնալ ֆոնի շրջանակներում էր, հա, այսինքն ընդհանրապես արտահերթ ընտրություն է, հենց արտահերթն է, նշանակում է դու պատրաստ չես որպես նաև ընտրող քո վարքագիծը, քո պատկերացումները, գործոնները, այսինքն հետպատերազմական անակնկալ աղետալի վիճակ, մարդիկ էմոցիոնալ ֆոն, չգիտեն ինչա կատարվում, ինչա կատարվելու, ու շատ հաճախ նման իրավիճակներում մարդիկ ընտրում են եղած վիճակը, այսինքն վախենալով հետագայում ավելի մեծ աղետներից, ավելի մեծ փոփոխություններից։ Այսինքն շատ հաճախ մարդիկ են, որ լավ, ինչ կա, գոնե սենց մնա, գոնե Արցախի այսքան մասը պահպանվի, այլևս տենց քանի որ Ադրբեջանը այսքանը գրավել էր, պատերազմը հրադադար, նոր զոհեր չեն լինի, որովհետև այո, մենք խոսում ենք, բայց եկեք հիշենք 21 թվականի ընտրությունների նախաշեմին էլ արդեն գոնե գետնի վրա խաղաղության մթնոլորտ կար, այդ ռազմական ագրեսիաները տեղի ունեցան 22-23 թվականին։ Ներխուժումներ կան, բայց հա, զոհեր, վիրավորներ մենք չունեցանք, եթե հիշում ենք, հա, նաև այդ դեպքերը, նաև այն մայիսի 12-ի ներխուժում, հա, բայց ռազմական չէր, հա, այսինքն այդ տեսանկյունից կար, իհարկե, էլ եմ ասում, նախկին իշխանությունների գործոնը այդ ժամանակ մեծ ազդեցություն ունեցավ, բայց ընդհանրապես հիմա եթե նայում ենք 21-ից 26 թվականներին, որ իշխանությունը դուք թվարկեցիք, ինչ է արել։ Արդյոք դրական բան։ Ես թվարկեցի, թե որ նա ինչ կներկայացնեն, հա, չէ, հիմա ընդունենք ինչ որ բաներ արվել է, ես չեմ ասում, բայց այն մի անգամ մի գրառում էի արել, որ եկեք սա նայենք ֆուտբոլային լեզվով։ Հիմա ցանկացած իշխանություն, խոսենք այս իշխանության, լավ, այս 5 տարվա մասին։ Արվել է ինչ որ դրական բան, փոխվել է երկրում, փոխվել է։ Բացասական փոխվել է, փոխվել է։ Ընտրողի խնդիրը այդ երկուսի համեմատությունն է։ Ծայրահեղացնել, ասել ես իշխանությունը ոչ մի լավ բան չի արել, այս վերջի 7-8 տարում Հայաստանում ոչ մի լավ բան տեղի չի ունեցել, այդ էլ է ծայրը, որտեղ այո դուք եք նշում, մարդիկ իրենց աչքով տեսնում են, որ բանա փոխվել դրական չէ։ Դպրոցը սարքվել, հա, կամ ասենք, հա, այո, զոհեր չկան, բայց ֆուտբոլային լեզվով ասած, հիշում եք Պորտուգալիա Հայաստան խաղի 9-1-ը։ Ոնց որ հիմա ասենք, տեսաք Սպերցյանը ինչ սիրուն գոլ խփեց։ Հա, սիրուն գոլ խփեց, հաշիվը 9-1 է։ Այո, տեսանք, որ խաղաղության պայմանագիր ստորագրվեց շատ սիրուն, բայց Արցախը կորցրեցինք։ Հիմա երբ որ դու գնահատում ես խաղաղության պայմանագրի առկայությունը քանի միավոր է քո համար, ու Արցախի կորուստը քանի միավոր է, ցանկացած համեմատության մեջ այս իշխանության վերջի 5 տարվա կատարած բաց թողումները մի քանի անգամ ավելի ծանր հետևանք ունեն, քան այն ձեռքբերումները, որոնք իրենք կարող են ներկայացնել, որ կա, բայց միայն անվտանգային մասով եք խոսում։ Այս իշխանությունը նախ մի հատ էլ քաղաքականության մեջ, ընտրությունների մեջ շատ կարևոր բան կա, այդ խոստումներն է, խոսքի արժեքն է։ 21 թվականին կա ՔՊ-ի նախընտրական ծրագիր։ Բացում ես, կարդում ես, լավ, այն Շուշի, Հադրութի դեօկուպացիան հասկացանք, լավ, հիմնավորում են աշխարհաքաղաքական ինչ ա եղել, Արցախը կորցրել ենք, հա, լավ, հա, ռուսները տվեցին, այդ լավ, դրինք մի կողմ, այդ գլուխը, ասում ենք, ֆորս մաժոր ա եղել, դուք չգիտեիք, որ տենց խոստում եք տվել։ Բա գրում եք, որ աղքատությունը 26%-ից սարքում ենք 13%։ Ու բացառիկ տնտեսական ակտիվություն ա եղել, նաև արտաքին ազդեցության շնորհիվ, հա, ռուս-ուկրաինական հակամարտության 7%-ից ավել միջինը տնտեսական աճ, որը նախընտրական ծրագիր, բայց աղքատությունը թե 26-ից պիտի դառնա 13, ինչի՞ է 26-ից դարձել 23։ Այսինքն աղքատության կրճատումը, որը ռազմավարական սկզբունքային հարց է մեր պետության համար արդեն 30 տարի, մարդիկ արդեն իրենց երեխաներին են ժառանգել այդ աղքատությունը։ Այդ խոստումը ինչի կատարված չի։ Նվազագույն աշխատավարձը խոստացել եք բարձրանա, չի բարձրացել։ Թոշակների բարձրացումը այն չափով, ինչ չափով խոստացել են 62.000 դրամ, 3.000 դրամ, չի բարձրացել։ Ջրամբարներ պետքա սարքվեր, չի սարքվել։ Տեխնոպարկեր 4 թե 5 պետքա սարքվեր, չի սարքվել։ Էլ բազմաթիվ, այսինքն ես խոսում եմ բացառապես 300 դպրոց ծրագիր, չէ, որ այսքան թմբկահարում են։ Դպրոցների սարքելը լավ բան է, միանշանակ լավ բան է։ Նախ 300 չի, կառավարության հաստատած վերջնական տարբերակում 277 է։ Այդ ես ինքս հարցում եմ արել ԿԳՄՍ-ին, լավ, երբ մի ամսվա վաղեմության այդ հարցումը 60 դպրոց է սարքվել։ Այսինքն դուք ներկայացնում եք ծրագիր, կառավարությունով է հաստատած, կառավարության ծրագիր եմ ասում, չեմ ասում նախընտրական, ստորագրած, քվեարկած։ Այդ 300 դպրոցից 5 տարում, եթե որ պլանը 20% ես կատարում, նորմալ է։ Դուք ասեք, Ռոբերտ ջան, նորմալ է, երբ որ դու կառավարությունով բան ես հաստատում, 20% ես կատարում, բացառապես ներքին հարց, այսինքն զրո ազդեցություն ունեն, չէ՞, դպրոցների շինարարության վրա ռուսները, ամերիկացիները, թուրքերը, ադրբեջանցիները, ներքին տնտեսությունն է աճում, ասում եք, այսքան փող կա, հələ այնքան է փողը շատացել, մի քիչ է պարգևավճար ենք տվել մեզ։ Այդ ծրագիրը տապալել են, այսինքն երբ որ դու նայում ես իրենց նախընտրական ծրագրերը, կառավարության ծրագրերը 21-26 թվականի, խոստումների ճնշող մասը չեն կատարել։ Այս մարդիկ բան են ասում, չեն անում։ Հիմա պարզ բան է, երբ որ շատ չբարդացնենք, ընտրությունը ինչ է, գալիս ես իշխանության, բան ես խոստանում, անում ես, ավարտում ես քո ծառայությունը 5 տարի, գնում ես։ Հիմա Ժորժ ջան, այս մարդիկ 5 տարի խաբել են։ Անվտանգային մասով խաբել են, Արցախի մասով խաբել են, տնտեսության մասով խաբել են, սոցիալական մասով խաբել են, ենթակառուցվածքների մասով խաբել են։ Այսինքն Հայաստանում էլի երեկ կարդում ենք, մոտ մի քանի 100 գյուղ կա, որտեղ մի քանի ժամ է մարդը ջուր ստանում։ Այսինքն այս 30 տարի է, նախկիններից ինչ ժառանգել են, շարունակում են։ Հայաստանում ջրի 65%-ը կորում է։ Լավ, այս 7-8 տարի չէիք կարում այդ հարցը, չէիք կարում այդ անտեր ցուցանիշը, որ այդ ջրի 2/3-ը կորում է։ Այսինքն խմելու ջուրը պիտի գա հասնի մեր տուն, այս ամառը տեսանք, չէ, Երևանում ինչ խայտառակ, այդ չենք կարում լուծենք։ Այսինքն այդքան ենթակառույց տարական, ասենք լավ, ջրի խողովակ փոխելու ունակություն չունի այս իշխանությունը այս 8 տարի, դրանից առաջ է 30 տարի է նախորդ իշխանությունը, որ ջրի երկիր, որ սաղ աշխարհը ջրի կռիվ ա տալի, այդ ջուրը 2/3-ը։ Այսինքն այնքան ջուր ա կորում, որ այսինքն մենք ինչքան ջուր ստանում ենք, երկու այդքան ջուր կորում ա ճանապարհներին, երբ որ աշխարհը ջրի համար եսիմ ինչ ծախսեր անում։ Այդ հարցը չլուծելու մեղքը ումն ա, Ռոբերտ ջան, ումն ա մեղքը, ասեք։ Շատ լավ, պարոն Առաքելյան, ես վստահ եմ ընտրությունների ընդառաջ էլի ձեզ հնարավորություն կունենանք այստեղ հյուրընկալել եւ տարբեր հարցեր անդրադառնալ, կրկին շնորհակալություն։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել ենք Մեսրոպ Առաքելյանին։